川田監視のチェンスバーグコトナーナチネンガーアヤカトスクラアセルスケタパウエドバイタラチェタンギタイグアサイエテイマーコトレンチゾーベチネシャラクゴルバーチゾーベチェタンチェゾーベメカウリショテレフォラLavkal mi spasmen kthesin mi banal mi sarkve yasas gori ta. Khan khakul dini shoye. Es andratan gorda khatsi vet matelen menak mi misor gor novut panja dusun da verse gori donusun da verse gori ki karoganen matsel khortaran vor mer dagaparner te khatsnelu amar hartak unenak vetelin. Իմ կարծիքով, որ ասել միտինգ են դեր, իմ կարծիքով, եթե ասենք հերոստատես չամ է կամ հանդը դայք մի կրգնակ երակի կիմի մեզ կրգնակ։ Pana anume, asma e zhasem tal, asma papa e znahor tarci pata sa, asma e care sposob, asma vorbe mi harci me, cior se ban harci me. Da, ciște, iskere, da tarci haze, muine pohele, da, vahmer, șenci, vahmer. Նախ մենք հանդես ենք գալու հանցումային շրջանի ծրագրի իրագործման օգտին, այսինքն նախորդ բոլոր ռեժիմներին իրավաքաղաքական գնահատական. Այսօր ես Պետրոս Ղազարյանի մոտ հյուր էի, ինքը չի հասկանում դա ինչա նշանակում, ես իրան փորձեցի բացատրել, չնայած հոգուս խորքում գիտեմ, որ նա շատ լավ էլ հասկանում է դա ինչա նշանակում, դա նշանակում է նախորդ ռեժիմների ազգակործան գաղութային քաղաքականության և իրավական զանցանքների գնահատական պիտի տրվի, որի հիման վրա պիտի կատարվի անցումային արդարադատություն, դրանից ելնող լյուստրացայով, այսինքն տնտեսական, քաղաքական և գործակալական, այսինքն այն անձինք, այն ուժերը, որոնք եղել են այդ ռեժիմի գլխին, այդ ռեժիմի մաս են կազմել և կեղեքել են մեր պետությունը, տնտեսությունը, բանակը, պիտի կրեն պատասխանատվություն, թե իրավական առումով, քրեական առումով, ըստ հանցանքի չափի և ծանրության, և թե ընդհուպ միջև զրկվեն պաշտոններ զբաղեցնելու։ Սա ճանապարհը, որով շատ երկրներ անցել են, որոնք գտնվել են մեր նման վիճակում, նաև հետխորդային երկրները, մեծ բալթյան երկրները, դրանից հետո նոր սահմանադրության ընդունում, նոր, ոչ թե ինչ-որ դրույթների փոփոխություն, այլ ամբողջությամբ նոր սահմանադրության, որը կհամապատասխանի ազգային ժողովրդավարական պետության պահանջներին, առաջի հերթի Սփյուռքի իրավունքների վերականգնման առումով, նրանց քաղաքացիության, ընտրվելու, ընտրելու, պաշտոններ զբաղեցնելու առումով, որից հետո նոր ընտրական օրենսգիր, հուսակցությունների մասին նոր օրենք, և նոր մենք այդ անցումային շրջանը անցնելուց հետո կկարողանանք արդեն կազմակերպել արդար թափանցիկ ընտրություններ, որի արդյունքում կձևավորվի այն ազգային ժողովը, որը կարտացոլի ազգային քաղաքական դաշտը։ Մենք հիմա քաղաքական դաշտ որպես այդպիսին չունենք, մենք կիսագաղութային երկիր ենք, որտեղ գործող բոլոր ուժերը Կրեմլի աջ և ձախ ձեռքերն են, տիկնիկներն են, խամաճիկներն են։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք անցում կատարել գաղութային համակարգից դեպի ազգային ժողովրդավարական համակարգ, մենք ուզենք չուզենք դե անցումային փուլով անցնենք,
Այլապես մենք այս ցիկլի մեջ կպտտվենք այսենց փոխելով անձերին, բայց թողնելով համակարգը։ Ժամանակը եկել է, որ մենք փոխենք համակարգը։ Եվ ժողովուրդը դա ցանկանում է, գիտեք, որտեղ 2018 թվականին հեղափոխություն արեց ինքը հայ ժողովուրդը։ Թող ոչ մեկ իրան չվերագրի այդ հեղափոխությունը, ոնց որ Նիկոլ Փաշինյանն է։ Ժողովուրդը դուրս եկավ փողոց ոչ թե Նիկոլ Փաշինյանին վարչապետ ընտրելու համար, այլ երկրում համակարգային փոփոխություններ։ Երբ որ մենք ասում ենք Մերժիչ Սերժին, մենք Սերժին ասելով նկատի ունենք համակարգը։ Ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը, ստանալով ժողովրդի վստահությունը, մանդատը, մսխեց ամբողջ այդ հավատի եւ վստահության պաշարը եւ ոչ միայն փոխեց համակարգը, այլ մաս դարձավ այդ համակարգի։ Համակարգը իրան խժռեց։ Այտենց է, եթե նույնիսկ դու ազնիվ մարդ ես, բայց համակարգը չես փոխում, համակարգը քեզ խժռում է։ Հիմա մենք տեսնում ենք նույն համակարգը, նույն օլիգարխներին, որոնց հիմա բան են, գործարար են կոչում։ Ուրեմն գրզոն դարավ գործարար, գրզոն օլիգարխեր, օլիգարխա, օլիգարխեն կմնա։ Թող այստեղ ոչ մեկ մեզ հեքիաթներ չպատմի։ Հասկանում եք, եթե ճնճղուկի վրա արծիվ գրես, ճնճղուկը արծիվ չի դառնա։ Ոնց ուզում ես կոչի, օլիգարխ է, վերջ, եւ օլիգարխ է մնում։ Նույն կոռուպցիան է, նույն համակարգն է, նույն թալանն է, նույն դատաիրավական նեխած խորհրդային միությունից մնացած համակարգն է, նույն Կրեմլի, այսօր Վանեցյանը գնում է Մոսկվաներում Կալաշնիկովների հետ զրուցում է, Սալավիովին հարցազրույց է ստանում, որ հերթական անգամ սապոգը լպստի ու դաբրո ստանա։ Սա է, պետք է համակարգը փոխվի։ Լևոն Տեր-Պետրոսյանը այսօր մեծ-մեծ խոսում է բանալին ռուսների ձեռնա։ 30 տարի բանալին ռուսների ձեռներ, ինչի՞ չէին լուծում արծը, դե թող լուծեին, մեր դաշնակիցներն են, բանալին է իրանց ձեռներ։ Եվ ի՞նչ ստացանք։ Սա է, համակարգը պետք է փոխենք, պիտի ապագաղութանանք, մաս կազմենք քաղաքակիրթ աշխարհին, հրճակենք Հայաստանի Հանրապետություն առաջին հանրապետության իրավահաջորդ, վերատիրանանք առաջին հանրապետության իրավապաստաթղթային բազային, որոնք վերաբերում էին մեր սահմաններին, Հայաստան-Արցախ սահմաններին, եւ այդ համատեքստում լուծենք Արցախի հարցը։ Արցախի հարցը ոչ թե ինքնորոշման հարց է, այլ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հարց է։ Հայաստանի Հանրապետության սահմանները որոշվել են 1920 թվականի ազգերի լիգայի հատուկ հանձնախմբի զեկույց առաջարկով, փետրվար 24-ի։ Այդ որոշման վրա տակ դրված են ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի եւ Ճապոնիայի ստորագրությունները, եւ ըստ այդ որոշման Արցախը գարտմանք, այսինքն լեռնային դաշտային Արցախը եւ Նախիջևանը մաս են կազմում Հայաստանի Հանրապետության։ Արցախը եւ Նախիջևանը օկուպացված են։ Օկուպանտը ոչ թե մենք ենք, ինչպես մեզ հիմա ներկայացնում են, որտեղ մենք մեզ գցել ենք այդ ծուղակը, հասկանում եք։ Երբ որ մենք ասում ենք ինքնորոշում, մենք հասկանում ենք Արցախի ինքնորոշում լղիմ տարածքի վրա, իսկ լղիմը դա ի՞նչ է, Ստալինի չարաբաստիկ մատիտով գծած արեստական տարածք։ Ավտոմատ կերպով առաջանում է արդեն մյուս տարածքների, որոնք Արցախի մասն են։ Այսպես կոչված դառնում են գրավյալ տարածքներ, մենք է դառնում ենք օկուպանտ ու 30 տարի Ադրբեջանի հետ բանակցում ենք, 2 շրջանտանք, 5 շրջանտանք, 7 շրջանտանք, փոխարենը ստանանք կարգավիճակ, հետո ասում են, չէ, լավ, կարգավիճակ չէ, գոնե խաղաղություն, արդյունքում ոչ կարգավիճակ ստացանք, ոչ խաղաղություն ստացանք, ոչ էլ այդ շրջանները կարողացանք պահել։ Դրա համար բանալին ոչ թե ռուսների ձեռնա, այլ բանալին հայ ժողովրդի ձեռնա, իր իրական դաշնակիցների հետ միասին, պարոն Լևոն Տեր-Պետրոսյան, պարոն Ռոբերտ Քոչարյան, պարոն Սերժիկ Սարգսյան եւ պարոն Նիկոլ Փաշինյան։ Եթե դուք 30 տարի շարունակ այս կամ բանը չեք հասկացել, ապա հայ ժողովրդը այլևս դա հասկացել է, մենք դա հասկանում ենք եւ մենք ձեզ կբացատրենք, կհասկացնենք շատ շուտով ժողովրդի կամքի պարտադրման միջոցով։ Եղա։ Ընտրությունների Գաղութում ընտրություններ չեն լինում, սա հերթական շոուն է, գաղութում լինում է միայն ազգային ազատագրական պայքար, և այս ընտրությունները Կրեմլը այսպես հապճեպ հայտարարեց, որպեսի օր առաջ կասեցնի ազգային զարթոնքը։ Մարտի 16-ին մեր այդ շրընդալից հանրահավաքից հետո ջահերի ու երթով, որ մենք գնացինք դեպի Ռուսաստանի
դեսպանատոն, երկու օր հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց արտահերտ տնտրությունների մասին։ Շաբաթներ առաջ ասում են, ի՞նչ արտահերտ տնտրություններ, որևէ հանրային պահանջ չկա։ Միանգամից Կրեմլից հրաման իջավ արտահերտ տնտրություններ, որի միակ նպատակը վերարտադրել է զգաղութային համակարգը։ Չի ստացվելու, մենք մտնելու ենք խորհրդարան և մեր հրապարակային պայքարի ճակատին, բացելու ենք խորհրդարանում երկրորդ ճակատ և համակարգը ներսից կոտրելու ենք, քշրելու ենք և Հայաստանը դուրս ենք բերելու ռուս-թուրքական ակցիաներից։ Հայաստանը պիտի դառնա ԱՄՆ-ի դաշնակից, Ֆրանսիայի դաշնակից, ԱՄՆ-ի դաշնակից ասելով մենք նկատի ունենք շատ կոնկրետ կարգավիճակ, ԱՄՆ ոչ ՆԱՏՕ անդամ, գլխավոր դաշնակից, Major Non-NATO Ally of the USA, ծա կարգավիճակա, որը ունեն Ճապոնիայի, Իսրայելի, Հարավային Կորեայի նման պետությունները, Ավստրալիայի, Հնդկաստանի, Եգիպտոսի, Բրազիլիայի, եւ այդ կարգավիճակը պարտադրում է ԱՄՆ-ին Հայաստանին օգնել զենքով, զինամթերքով, համատեղ զորավարժություններով, համատեղ զենքի արտադրությամբ, այսինքն նոր նաեւ աշխատատեղեր եւ տեխնոլոգիաներ։ Այսօր ԱՄՆ-ի եւ Ֆրանսիան ուզում է հարավ-հյուսիս միջանցք կառուցի և Հայաստանի Մեղրի Սյունիքի միջոցով Հայաստանը կապի, այսինքն Իրանը և Պարսի ծոցը Հայաստանի միջոցով կապի Սևծովի հետ։ Մենք դա մեր շահերից բխում է, մենք դա չենք տեսնում, չենք ուզում, որ դառնանք տարանցիկ երկիր, որ ինֆրակառուցվածքները զարգանան, տեխնոլոգիաների ներդրումների հոսք լինի։ Այն դեպքում, երբ որ ռուսը թուրքի հետ ուզում է Մեղրի միջանցքով պանթուրքիստական այդ միջանցքը սարքի, Լավրովը ասում է, մոռացեք Արցախի կարգավիճակը, թուրքերը մեր եղբայրներն են, թուրքերի ներգրավումը Արցախի խնդրին շատ դրական դեր խաղաց, Շոյգուն ասում է, մենք թուրքերի հետ գերազանց օպերացիա արեցինք, 40 օր հայ-ռուսական համատեղ հոպը լռում է, թուրքական օթանավները Արցախի երկրում իրենց ազատ են զգում, և դրանից հետո մենք խոսում ենք ռուսի դաշնակցային հարաբերությունների մասին, ռուսական բանալիի մասին, վերջ, վերջացել է, չկա ռուսական դաշնակից հասկացողություն, չկա 200 տարի ռուսի համար մենք եղել ենք տարածք, ես որ ասում եմ ռուսի, նկատի ունեմ կայսրությունը, ոչ թե պետություն, ժողովրդի, ռուս ժողովրդի դեմ մենք ոչինչ չունենք, և պետք չի մեզ ներկայացնել որպես հակառուսական ուժ։ Եթե վաղը Պուտինյան իշխանությունը տապալվելուց հետո Ռուսաստանում ձևավորվի ժողովրդավարական նորմալ քաղաքակիրթ պետություն, որը պատրաստ լինի դասեր քաղի իր կայսերապաշտական քաղաքականությունից և իրավահավասար հարաբերություններ կառուցի իր Հայաստանի և իր հարևանների և Հայաստանի հետ նաև հետ, մենք միայն դա կողջունենք, բայց այսօր մենք ունենք կայսերապաշտական Ռուսաստան, որը Լաբանով, Ռաստովսկու դեռևս 19-րդ դարի հռչակած կարգախոսը մեզ պետք է Հայաստան առանց հայերի հետևողականորեն իրագործում է։ Հիշենք Կալցո օպերացիան, հիշենք Մոսկովյան պայմանագիրը, սա է, հերիք եղավ, բոլեղավ, մենք ռուս-թուրքական դաշինքին այլևս մատաղ սերունդ, մատաղանելու սերունդ չունենք, ռուս-թուրքական դաշինքին այլևս հայրենիք զիջելու չունենք, Սյունի գեղարքունիք զիջելու չունենք, սա է, սա պիտի գիտակցի, ժողովրդը պիտի գիտակցի և ես քնից դուրս գա։ Ովքեր որ ասում են, որ Ռուսաստանը մեզ կփրկի, Ռուսաստանը մեր դաշնակիցն է, կամ այնքան քաղաքականապես տգետ են, որ դա չեն հասկանում, կամ դավաճանում են սեփական երկրի շահերին։ Պարոն Գասպարյան, մի քանի օր է արդեն ինչ մեկնարկել է Քարոզ Արշավը, հա, և դուք տարբեր ճակատներով, այսպես ասած, հանդիպումներ եք ունենում քաղաքացիների հետ, այսպես ասած, ամփոփելով մինչև այս պահը, ձեր տեսած, ինչ եք կարծում, քաղաքացիները ինչ, այսպես ասած, ուղու վրա են, ձեր խոսքը նրանց համար լսելի է, թե չէ, և կընտրեն։ Օր-օրի մենք տեսնում ենք զարթոնք, ազգային զարթոնք, նախ ես պատերազմը արդեն վերջի կաթիլն էր, ժողովրդը շատ բան հասկացավ, գիտակցեց, աչքերը բացվեց, պատրանքները վերացան ժողովրդի և հիմա մենք օր-օրի տեսնում ենք շարժը ժողովրդի, ժողովրդի համախմբումը մեր շուրջ, ազգային ուժերի շուրջ, դրա մասին են վկայում, թե մեր գրասենյակների բացվելը և այնտեղի աշխուժությունը, թե մեր հանրահավաքների, թե մեր դիտումների, օր-օրի աճը, Facebook-ի և YouTube-յան դիտումների, մեր կայքերի, այնպես որ սա գործընթաց է, որը որ ընդամեն ամիսներ հետո բերելու է իր արդյունքները և հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է։
Եվս մեկ հարց էլ, տեսեք, այս ինչպես դուք նշեցիք, շոուի է վերածվել, հա, այս ամենը, եւ բոլոր լրատվականներն էլ, այսպես ասած, չակերտավոր հայտնի ուժերի կողմն են կենտրոնացած, հա, ինչ որ աթորակրիվ են միշտ լուսաբանում, այս ամենի արդիվ ինչ որ քայլեր պատրաստում եք ձեռնարկել, թե չէ, քանի որ հավասարություն նախ բոլոր հերոստալիկները լայնորեն լուսաբանում են, այսպես ասած, գլխավոր դերակատարներին, նրանք ամենևին գլխավոր դերակատար չեն, ծանր հրետանի չեն, եթե Ռոբերտ Քոչյանը ծանր հրետանի է, ուրեմն ես չինացի եմ, ծանր հրետանին հայ ժողովուրդն է, ծանր հրետանին ազգային ժողովրդավարական բևեռն է, իսկ այդ ԶԼՄ-ները նրանց լուսաբանում են, որտեղ մի մասը նրանց ուղակի ֆինանսավորման տակ է, մի մասը լինելով հանրային օրինակ հեռուստաընկերություն կատարում է քաղաքական պատվեր, իսկ Ազատություն ռադիոկայանը լայնորեն լուսաբանում է լայվերով ԲՀԿ-ի և Ռոբերտ Քոչյանի կարոզարշավը, որը որ շատ զարմանալի է մեզ համար, որտեղ Ազատություն ռադիոկայանը ֆինանսավորվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների հարկատուների միջոցով, և մենք բազմիցս այդ ուղղությամբ մեր բողոքը արտահայտել ենք, օգտվելով այս առիթից ևս մեկ անգամ դա անում։ Շնորհակալ եմ, շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, լավ հիշեք այսօրը, այսօր կլինի թե վաղը, միգուցե երկու կամ երեք ամիսած, միևնույն է հասկանալու եք, որ ազգային ժողովրդավարական բևեռն ու ստաստատվերն են լինելու միակայն ուժը, ով գալով իշխանության կարողանալու է մեզ հետ միասին կերտել մեր վաղվա ազոր Հայաստանը, հիշեք, ազգային ժողովրդավարական բևեռն է լինելու միակայն ուժը, ով գալով իշխանության կարողանալ է պատժել նախկին թալանչի հանցագործ իշխանություններին, հիշեք, ազգային ժողովրդավարական բևեռն ու ստաստատվերն է լինելու միակայն ուժը, ով գալով իշխանության կարողանալ է ետել նախկին թալանչիների ժողովրդի ձողացածը, հիշեք, ազգային ժողովրդավարական բևեռն է լինելու միակայն ուժը, ով գալով իշխանության չեգյալի համարելու նոյեմբերի 9-ին այդ դպրոց կապիտուլացիան հաստատուղթը, թե վերջի վերջը լավ հիշեք այդ օրը, ազգային ժողովրդավարական բևեռն ստաստատվերն է լինելու միակայն ուժը, հանրի օգնությամբ ամիսներյան Հայաստանի առաջին հանրապետությունը վերածվելու է, և ես ձեզ կոչ եմ անում հանուն Հայաստանի հանրապետության, հանուն հայ ժողովրդի բաղվա օրվա, հանուն Արցախի և Սյունիքի, հանուն մեր երեխաների բաղվա ապագայի, ապսի 20-ին գնալ ընտրատեղ ամասել, ես ձեր ձայնը տամ ազգային ժողովրդավարական բևեռի և ստաստատվերի համար 25! Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։